Սահմանադրության 68-րդ հոդվածի համաձայն ոչ ոք չի կարող կրկին դատվել նույն արարքի համար, չի ասում դատապարտվել, մեղավոր ճանաչվել, դատվել։ Այսինքն քրեական հետապնդման ենթարկվելու ամբողջ գործընթացն է կրկնակի արգելում։ Սահմանադրական դատարանը թիվ ՍԴՕ 1139 որոշմամբ արձանագրել է, կրկին դատվելու անթույլատրելիության պահանջը իր բովանդակությամբ ենթադրում է պետության պարտականությունը նույն արարքի համար անձին կրկին անգամ պատժելը, դատապարտելը և քրեական հետապնդման ենթարկելը բացառելը։ Իր սահմանադրաիրավական բովանդակությամբ այդ սկզբունքի հիմքում դրված է այն գաղափարը, որ ոչ ոք չի կարող նույն արարքի համար կրկին դատվել։ Այս սկզբունքը նաև բացառում է միևնույն հանցագործության որակումը քրեական օրենսգրքի մեկից ավելի հոդվածներով։ Սահմանադրական դատարանի որոշումն է համապատասխան հոդվածի վերաբերյալ։ Բաժանորդագրվեք Իրավաբան.net-ի սոցիալական հարթակներին հետագա նորություններին տեղեկանալու համար։